Iarchi amen banit arach toh tirochan na paravorvi. Ies nahoruk asem vur ashate luem etpes dirkarch hosel. Himna canum pohansel en inch vor surpokim verce jamanak derum suicete vermes. Dirkar hosel jamanaki imastovci. Paroge marte hingrope hosi, bai dirkar hosi. Asink patmutsun ce muzum patmel. Uhaki uzumem. Զերուշադրությունը ուղղվի այն կետերի վրա Աստծո խոսքի, որ վերջի ժամանակներում Սուրբ Հոգին ցույց է տվել իր եկեղեցուն և դրանցով ուզում է հաստատել, եթե դուք ուզում եք մասնակից լինեք Սուրբ Հոգու գործին, եթե այստեղ ժողովուրդ կա, որ արտաքին Աստված պաշտությունը իրան չի բավարարում, Եվ ինքը ծառավ է կենթանի աստծուն, ուրեմն Սուրբ Հոգին էլ հենց այդպիսի սրտեր է փնտրում ծառավ, որպեսզի նրանց վրա իր ձեռքերը աշխատեն. Դրա համար աղոթքից առաջ ես մի տեղ պետք է կարդամ, սիրելներ, որ այս խոսքի համեմատ ենք աղոթելու. Աստծո խոսքը լսեք, որ դուք ձեր մտքինը չաղոթեք. Հապա աղոթեք են ինչ-որ աստու խոսքն է ասում։ Այս ուղղությամբ տարբեր ժամանակներում կիսվել ենք երիտասարդների հետ, բայց հիմա, որ ճամբարը հնարավորություն ունի ավելի դետալ առ դետալ նայելու ճշմարտությունը և կերակրվելու սիրելներ, ուզում ենք, որ բոլորս էլ այս հոգևոր կերակուրին մասնակից լինենք։ Կարդում եմ Երկրորդ Թեսաղոնիկեցից, երրորդ գլուխ առաջի խոսք, սա աղոթքի նպատակն է, աղոթքի միտքն է, եղբաներ քույրեր, երեք էլ այս մասին որոշ խոսեցինք, վերջապես եղբայրներ մեզի համար աղոթք կրեք, սա առաքյալը եկեղեցուն հորդորում է, որ մեզ համար աղոթք արեք, ինչ աղոթենք, ինքը միտքը ասում է, սիրելներ, և կարդում եմ, որպեսզի Հիմա միտքը, աղոթքի միտքը, մենք պետք է միանանք առաջի դարի եկեղեցու աղոթքին, թեկուզ նրանք չկան, բայց նրանց աղոթքները մեռած չեն, նրանք տիրոջը քովն են, որովհետև այդ պրոցեսը կառավարել է երկինքը, և ովքեր որ հիմա միանում են, մտնում են նույն Սուրբ Հոգու դաշտի մեջ, որպեսզի տիրոջը խոսքը առաջանա, ուրեմն միտքը, նպատակը, Տիրոջը խոսքը առաջանա ու փառավորը լա։ Այսինքն փառավորվի Աստծո խոսքը, ինչպես ձեր մեջ, եւ որպեսի անիրավ ու չար մարդոց մի ազատինք, վասնզի ամենը հավատք չունին։ Անիրավ ու չար մարդիկ պետք չի շատ հեռու փնտրել։ Եկեղեցում էլ կան, որոնք հավատք չունին, չար մարդ Աստված Աստծո խոսքը ցույց է տալիս, որոնք հավատք չունին, որ Աստծոյի հավատք չունին։ Արդեն այդ մարդը համարվում է չարություն անող, նրանից ամեն ինչ սպասելի է, սիրելներ, ուրեմն ինչ է ցույց տալիս Սուրբ Հոգին մեզ, որն է մեր այսօրվա ընթացքը, Աստծու խոսքը առաջանա և փառավորվի, եթե հիշում եք մենք երեք այդ մասին խոսեցինք, որ հակառակորդը այսօր իր ամբողջ աշխատանքն է, որ Աստծու խոսքը ոչ թե առաջանա, դե հակառակորդն է, այլ հետ ընկնի, Մարդի կյանքում, եկեղեցու կյանքում Աստծո խոսքը ոչինչ դառնա, Աստծո խոսքը այնքան հետ ընկնի, հետին դառնա, բայց Սուրբ Հոգին ժողովուրդ ունի, որոնք պայքարում են, սա մեր պայքարն է, մենք պատահական մարդիկ չենք Աստծո համար, մենք այն ժողովուրդը չենք, որ ուղղակի եկել ենք ինչ-որ հարցեր, պրոբլեմներ ունենք, որ պատասխան առնենք, Մենք հույրեր չենք Աստծո համար, չենք եկե հյուրն կարելու, որ Աստված մի կտոր հաց տա, հետո թողենք գնանք, մենք սիրելներ, այստեղ ժողովուրդ կա, որոնց ընտրությունը Տերն է, և նրանք ընտրել են տիրոջ հետ լինեն ամեն օր, թե երկրի վրա և թե երկնքում, և այդ ժողովուրդը այսօր պայքար ունի, պատերազմ ունի, Ովքեր որ իրանց ընտրությունը տվել են տիրոջը, նրանք ունեն պայքար, ամբողջ աշխարը պայքարի մեջ է, ամեն մարդ պայքարում է սիրելիներ, ամեն մի բանի համար,
Հիմնական մարդիկ պայքարում են իրենց փառքի եւ շահի համար։ Թե աշխարհում եւ թե եկեղեցում։ Եկեղեցում էլ նույնն է։ Մարդ որ եկավ եկեղեցի, խոչ փոխվավ։ Եթե չկա հավատքի բժշկություն, ուրեմն այդ մարդը չի փոխվի, ինչքան է գլուխը լցվի Աստծո խոսքով։ Եվ այսօր Տիրոջ անունով այս հորդորանքը Սուրբ Հոգին ուղղում է մեզ, որ մենք պայքարենք մեր հոր փառքի համար։ Նա մեր հայրն է, մենք օտարներ չենք Աստծո համար, մենք նրա տղաներն ու աղջիկներն ենք, եւ տղաներն ու աղջիկները թող զինվորվեն այս մտքով, զինվորվեք սիրելիներ, որ ձեր պատերազմը, ձեր պայքարը, գիտեք, պրոբլեմները լուծվելու են։ Դրա մասին մի մտածեք, հիվանդություններն էլ են բժշկվելու, դա չի գլխավոր հարցը, սիրելիներ, բայց այդ բոլորն էլ, եթե շատացել են քո կյանքում, նորից եմ ասում, Աստուխոսկը հետ անգեք քո կյանքում, դրա համար էլ շատացել են դժվարությունները։ Հիմա որ դու պայքարես Աստուխոսկը բարձրանա, եթե դու պայքարես Աստուխոսկը բարձրանա, Աստուխոսկը որ բարձրացավ քո կյանքում, բոլոր այդ պրոբլեմները սրիկ քաշի, որտեղ ինքը Եկբերանի սուր է, ավելի կտրուկ է, քան Եկբերանի սուրը, ինքը մուրճի պես է կփշրի, ինքը կրակի պես է կայրի, ինքը եկել է բժշկելու քեզ, Աստված իր խոսքը կղրկե ու կբժշկեզանում։ Սիրելիներ, Աստված տա բոլորդ մտնեք ես դաշտի մեջ, ես այդպես տեսնում եմ, ոմանց հասանելի չի, ես ինչ որ ես ասում եմ, բայց ոչինչ, թաքցրեք ձեր սրտերի մեջ, մի օր Սուրբ Հոգին ձեզ ցույց կտա, երբ որ ձեզ կաճեցնի այդ մակարդակին կբերի, ձեզ ցույց կտա ճանապարհը, սիրելիներ, բայց ովքեր որ հասկանում են ինչումն է բանը, այսօր հոգևոր մարդիկ ոչ թե միայն ապրում են իրանց հոգսերով, նրանք ապրում են եկեղեցու կյանքով նաև, եկեղեցու հոգսերով, և Աստծու գործով են ապրում, և իրանց հետաքրքրում է Աստծու գործը, նրանց հետաքրքրում է Աստծո փառքը, հետաքրքրում է Աստծո շահը, և Աստծո շահը հոգիների բժշկությունն է, փրկությունն է, նրանց հետաքրքրում է։ Ինձ հետաքրքրում է, սիրելիներ, ես էլ շատ պրոբլեմներ, դժվարություններ ունեմ, բայց հետաքրքրում է ինձ, որ Աստու խոսքը հետ անգե, թե անձնական կյանքում շատերի, և թե եկեղեցու կյանքում, և այսօր իմ ամենալուրջ պայքարն է սա, որ Տեր, քո խոսքը առաջանա, քո խոսքը փառավոր է լա, մարդկայինը քո խոսքից ավելի է բարձրացել, մարդիկ ավելի պայքարում են իրանց շահի ու փառքի համար, քան թե քո։ Քանի հոգի կան, որ մտահոգում է այս հարցերը իրանց, թե միայն մեր գործերը լավ լինի, առողջություն լինի, մեզ էլ ոչ մի հարց չի հետաքրքրում։ Ուրեմն սիրելիներ, աղոթք արեք, ավետարանը հրավիրում է աղոթքի, Սուրբ Հոգին հրավիրում է աղոթքի, և աղոթքի նպատակը պրոբլեմներն ու հոգսերը չի, բուն հարցն է, բուն հիվանդությունն է, որ Աստծու խոսքը առաջանա, այսինքն բարձրանա, առաջինը լա, վերջի խոսքը իրանը լինի, վերջի խոսքը պետք է դու չասես քո կյանքի բոլոր հարցերի, վերջի խոսքը Աստծո խոսքը պետք է ասի, սա է հավատքը, և դու պայքարելու կարիք ունես, դու պետք է պայքարես, երկնքի թագավորությունը ուժով կառնցվի, և ուժեղները կհափշտակեն զանիկա, այդպես ասում ավետարանը, Աստված զորով իր խոսքը քո կյանքում չի բարձրացնելու, դու պետք է պայքարես, և Աստված պետք է տեսնի և օրհնի, երբ որ Տերը տեսնում է, և պայքարը մեր մարմնավոր զենքերով չի, մեր պայքարը հոգևոր զենքեր են, որից մեկը աղոթքն է, աղոթք արեք, Սուրբ Հոգին ասում է, չի ասում էլ կռիվ արեք, ասում աղոթք արեք, սիրելիներ, և մենք հիմա պետք է միանանք, և դա պետք է սկսվի այս դահլիճից, պետք է սկսվի մեզանից, եթե Աստծո խոսքը քո կյանքում չի բարձրանում, դու պայքարում ես, որ դե բարձրանա, եկեղեցում, դու նախ կարիք ունես, եթե դու համաձայն չես, որ քո կյանքում բարձրանա,
Ուրեմն Աստծո խոսքի անվան տակ դու եկեղեցում քո փառքի մար ես կռիվ առնում, որ դու բարձրանաս։ Սիրելներ, այսօր շատ բարձրավանդակներ կան, շատ կուրքեր կան շատերի կյանքում, սա նշանակում է, որ Աստծո խոսքը 10-րդ տեղն է շատերի կյանքում, 100-րդ տեղն է, ուրեմն այդ բարձրավանդակները, այդ մարմնավոր վիճակները քանդվելու կարիք ունեն, դու բժշկվելու կարիք ունես։ Եվ Սուրբ Հոգին ասում է սրա համար աղոտ քարա, որ մենք հիմա պետք է միաբան աղոթենք, որ Տեր, իրոք շատ հարցեր կան, որ մենք սպասում ենք այդ լուծումը քո ձեռքերից, բայց ես տեսնում եմ, որ քո խոսքը իմ կյանքում շատ հետ է ընկել, շատ հարցերից հետ է ընկել, շատ ցանկություններից հետ է ընկել, շատ ծրագրեր կան, որ քո խոսքից բարձր են իմ կյանքում, ողորմություն արա ինձ, ես միանում եմ այդ աղոթքին, ես միանում եմ այդ պատերազմին, ես միանում եմ հավատքով, որ քո խոսքը իմ կյանքում այնքան բարձրանա, որ փառավորվի։ Չես տեսնում, որ դու ես փառավորվում, Աստու խոսքը չի փառավորվում, իսկ դրա համար դու պայքարում ես, ինչի համար ես դու պայքարում։ Սուրբ Հոգին ուզում է, որ մեր պայքարը տեղափոխվի հոգևոր դաշտ։ Ես չեմ ասում կռիվ մի արեք, Աստու զավակները լավ կռվողներ պետք է լինեն, Աստու որդիները լավ կռիվ անել պետք է իմանան, բայց իրար հետ մի կռվեք, Աստու փառքի մար կռվեք, ձեր փառքի մար մի կռվեք, կռիվ անելը մեղք է, բայց Աստու փառքի համար կռվելը մեղք չի, երբ որ քո փառքի մար ես կռվում, սա է մեղքը։ Ուրեմն թող դադարի ձեր բոլոր կռիվները, ովքեր որ կռվելու եռանդ ունեն, Տերը օրհնի նրանց, բայց իրար դեմ մի կռվեք, դուք կռվեք, որ Աստու խոսքը բարձրանա ձեր կյանքում և եկեղեցու մեջ, և այնքան բարձրանա, որ փառավորվի նա, որ բոլոր հարցերը Աստու խոսքով լուծվի, և երբ որ Աստու խոսքը իշխանության գլուխ կանցնի, նա կփառավորվի։ Սա Աստծու ժողովրդի ծառավն է, նրանց ծրագիրն է, նրանց պայքարն է, նրանց նպատակն է։ Ուրեմն հիմա թողենք բոլոր հարցերը, մենք ես աղոթքին ենք միանալու, միտք առաք ինչ պետք է աղոթեք, քո բոլոր պրոբլեմների, տկարությունների, վիճակների բուն պատճառը, որ Աստծու խոսքը քո կյանքում հետ է ընկել, որ Աստծու խոսքը հավատք չի քո կյանքում։ Հիմա դու հազարատ պրոբլեմի համար ես աղոթում, ոչ մի պրոբլեմ չի լուծվում, բայց որ դու փափագես ճշմարտությունը քո կյանքում թակավորի, նա բոլոր հարցերը կլուծի, բոլոր թակավորությունները սրիկ քաշի, ու դու ազատ կլաս, ու Աստծո խոսքը կփառավորվի քո կյանքում։ Այդ թե ինչի՞ մարդ դու պետք է պայքարես, դու մի հարցի համար պետք է պայքարես, հազարատ հարցի համար որ պայքարես, դու ուժասպառ կլնես, դու կմեռնես հոգևոր իմաստով, ֆիզիկական էլ դու կկորցվես, բայց մի բանի համար դու պետք է պայքարես, որ ճշմարտությունը, որը դու չես, քո ասածը չի, դա Հիսուսի ասածն է, դա Աստծու հայտնությունն է Աստծո խոսքի, որ քո կյանքում այնքան բարձրանա, որ քո ցանկություններից, քո ծրագրերից, քո կյանքի բոլոր ծրագրերից ամենաբարձրը դասվի։ Մի վախնար, շատերը վախենում են, որ այդպես լինի, որովհետև հասկանում են, որ իրանց ուզածը չի լինի, իրանց նպատակը չի կատարվի, ասում են, եղբայր ջան, այս հոգսի համար աղոտ կանենք, ասում են, բայց դու համաձայն ես, որ Աստված ոնց ուզում է այդպես լինի, դե ասում են, ես դեմ չեմ, բայց որ այս հենց լինի, ավելի լավ կլինի, էլի ոնց ֆրստում վերում, ասում են, իրա ուզածն է ուզում լինի։ Գիտես ինչ ես դու տենց ուզում, որտև դու հավատում ես, որ բարին դու ես, դրա համար էլ դու հասկանում ես, որ քո ուզածն է բարին, դու չես հավատում, որ բարին դու չես, բարին Աստված է, դրա համար երբ որ Հիսուսին ասին բարի վարդապետ, Հիսուսը տեսավ, որ այդ մարդի հավատքը սխալ է, ուզում էր ասել, որ ես էլ պակաս բարի չեմ, էլի դու բարի վարդապետ ես, ես էլ կարողա քո չափ չլեմ,
քեզնից բարձր, բայց գոնե քո կողքին կանգնելու իրավունք ունենամ։ Եվ Հիսուսը փորձեց բժշկել նրան։ Մեկենզատ բարի չկա, որ է Աստված։ Այսինքն Աստծո բոլոր ուզածը քո համար, միայն դա է բարին։ Հավատքով խոնարհվի, այ Աստծո խոսքը բարձանաս, այ է նշանակում, որ քո թակավորությունը գա քո կամքը լինի։ Եվ որ դու սա ես փնտրում, Աստծո թակավորությունն ես փնտրում, եւ քո բոլոր ցանկությունների թակավորությունը մերժում ես, Աստծո խոսքը սկսում է բարձրանալ։ Նա բարձրանում է, քո սիրելի կուրքերը սրիկ քաշի, ներսը ցավ կապրի, բայց հավատքը պահի, մի վախնար, մի քիչ հետո դու վայելելու ես ճշմարտությունը, եւ աղպես համարելու այդ բոլոր գուրքերը, որոնք փլվեցին քո կյանքում։ Դու միայն շնորհակալություն կհայտնես Տիրոջը, ու կասես, ինչ լավ է, որ իմ ուզածը չեղավ։ Դու կտեսնես, որ քո ուզածը չար էր, քեզի կորուստ էր տանելու, եւ կտեսնես, որ Տիրոջ ուզածն էր բարի, եւ դու կփառավորես նրան, եւ դու էլ չես կասկածի նրա վրա, եւ ամբողջ դժոխքը չի կարող քեզ հաղթել, որովհետեւ դու գիտես, որու ես հավատացել, եւ դու եւ Աստուք խոսքը կփառավորվի քո կյանքում, դու կփառավորես նրան։ Իսկ խոսքը ինքը Հիսուսն է, որը մարմնացել է, խոսքի տեսքով է հայտնվել մեր մեջ։ Կանգնենք աղոթքի եւ միանանք այս աղոթքին։